Հնդկաստան-Պակիստան հակամարտությունը եւ Պակիստանի հետ Ադրբեջանի իրավացի կողմը Դեհլի կողմից Երևանը զանգվածաբար զինելու հիմնական գործոններից մեկն է։ Այս խոսքերն ասել է պրոֆեսոր Գաբիլ Հուսեյնլին, խոսելով Հնդկաստանի կողմից Հայաստանին զանգվածաբար զինելու պատճառների մասին։ Պրոֆեսորն ասաց, որ Հնդկաստանը ֆրանսիական ընկերությունների հետ համատեղ արտադրում է բազմաթիվ զենքեր ու հրետանային համակարգեր։ Այսինքն, հենց Ֆրանսիան է ներկայումս դրդում Հնդկաստանին Հայաստան զենք ու ռազմական տեխնիկա ուղարկելու հարցում։ Բացի այդ, կա նաև Զանգեզուրի միջանցքի հարցը։ Հնդկաստանը միանշանակ դեմ է այս միջանցքին, քանի որ չի ցանկանում, որ թուրքական աշխարհը ապագայում մուտք ունենա դեպի Եվրոպա և ուղիղ ցամաքային կապ ունենա Պակիստանի հետ։ Պատճառն այն է, որ Դեհլին միացել է ԱՄՆ-ի առաջարկած Իմեջ Արևտրային միջանցքի նախագծին։ Նախագծով նախատեսվում է բացել Արևտրային միջանցք դեպի Եվրոպա Հնդկաստանի, Սաուդյան Արաբիայի, Իսրայելի և Հունաստանի միջով։ Իհարկե, Իմեջի իրականացումը մեծ գումար և ժամանակ է պահանջում, ուստի Հայաստանն ուժեղացվում է Զանգեզուրի միջանցքի դեմ։ Նշենք, որ հնդկական Indian Defense Research Wing պորտալը հղում անելով երկրի պաշտպանության նախարարության առընթեր պաշտպանության հետազոտությունների և զարգացման կազմակերպությանը գրել էր, որ Դեհլին ցանկանում է Իրևանին մատակարարել Բրահմոս թևավոր հրթիր և Փրալայ փոքր հեռահարության բալաստիկ հրթիրներ։ Բացի այդ, մինչ օրս Հնդկաստանը Հայաստանին տվել է 4 շարժական ՍՎԱՑ-ի ռադիոտեղորոշիչ համակար և միաժամանակ 2022 թվականին կնքվել է 245 միլիոն դոլարի պայմանագիր Փինիկա հրթիռային կայանքի, հակատանկային հրթիռների և տարբեր տեսակի հրթիռների գնման համար։ Զինամթերքի տեսակները